Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ միացավ Հայաստանի ժեստ հոգեբանական կենտրոնի տնորեն Արկադի Մեհրաբյանը, հոգեբան, ընտանեկան հոգեբան, անհատական հոգեբան, ձեր երեխաների հոգեբան, ուշադիր լսեք մեր հաղորդումը և փորձեք քաղել այն ամենը, ինչը որ ձեր կյանքը և առողջական վիճակը և հոգուցանրությունը կթեթևացնես, ուզում եմ ողջունեմ մեր հյուրին, բարև ձեզ, պարոն Մեհրաբյան, ուրախ եմ կրկին այս հանդիպման համար. Մեզ բարի երդ ցանկանանք և անդրադառնանք հետաքրքիր հարցերին, որոնք ինձ թվում է մեր հեռուստադիտողներին ևս կհետաքրքրի, և ուզում եմ մեր հեռուստադիտողներին անպայման ասեմ, որ Արկադի Մեհրաբյանի հետ կարող եք հաղորդակցվել, դուք եթերի ընթացքում կտեսնեք նրա Skype-ի համարը, կտեսնեք նրա հեռախոսի թիվը, այնպես որ կարող եք զանգահարել և պարոն Մեհրաբյանը սիրով կարձագանքի ձեր յուրաքանչյուր հարցին։ Պարոն Մեհրաբյան, անցյալ մեր եթերը ինքնախոստովանություն խորագրով այս հաղորդաշարը եթեր է գնում, մենք փորձեցինք միայնակ մարդու հոգեբանությունը պարզաբանել, ինչքան մեզ թույլ տվեց եթերի ժամանակը։ Այսօր ուզում եմ անդրադառնամ, կարծում եմ կողջունեք, հետաքրքիր թեմա եմ որոշել այսօր և ձեր կարծիքը շատ կարևոր է այս հարցի շուրջը, դրանք, ովքեր ապրում են անցյալով, ինչի առաջ կարող են կանգնել այդպիսի մարդիկ, անտեսելով ներկան և միգուցե և չմտածելով ապագայի մասին։ Բնականաբար դուք միշտ էլ հետաքրքիր թեմաներ եք ընտրում, ես չէի կասկածում։ Հա, բավականին արդիական և բավականին տարածված խնդիր է, երբ որ մարդիկ ապրում են անցյալով, նաև ապագայով։ Տեսեք, դա ներքին կոնֆլիկտների առաջացման թիվ մեկ պատճառներից մեկն է համարվում, որը առաջացնում է ստրես։ Այ տեսեք, մարդիկ շատ հաճախ կարող են դիմել հետևյալ հարցերով կամ բողոքներով, որ ասենք ինչ-որ ցանկացած մանրուքից կարող են միանգամից բորբոքվել և հետո ասել իրենք իրենց հարց տալ, թե ինչու դա այդպես տեղի ունեցավ։ Այդ դա լինում է դրանց պատճառներից մեկը, հենց անցյալով ապրելն է։ Տեսեք, մեր օրգանիզմը գոյություն ունի ներկայում, այսինքն նա ապրում է, շնչում է, սնվում է և այլն, և իր պահանջմունքները բավարարում է ներկայում։ Երբ որ ուղեղը ինչ-ինչ պատճառներով, հա, օրգանիզմին թողում են ներկայում և երկար ժամանակով գնում է անցյալ կամ ապագա, ու խոսքը չի վերաբերում կարճ ժամանակին, որովհետև այդ հիշողություններ ել են պետք, թե դասեր քաղելու, թե որոշակի առաջընթացներ ապահովելու, ապագայի նկատմամբ միտվածություն ել է պետք, որպեսզի ու տրամադրվածություն, մոտիվացիա լինի ապրելու, սակայն հիմնական ժամանակը, մտածելակերպը, նյարդերը պետք է ուղված լինեն այս օրվան։ Եվ հենց այդ, ինչպես ասացի, ուղեղի գիտակցության տեղափոխումը անցյալ երկարատև ժամանակով օրգանիզմը առաջացնում է ստրես, որից էլ, որն էլ եթե արդեն սկսում է տևել ամիսներ կամ միգուցե տարիներ, առաջաբերում նևրոզիկ դրսևորումներ, դեպրեսիաներ, վախեր, կպճում մտքեր և այլն։ Իսկ հետաքրքիր է, օրինակ ասենք անցյալով ապրելը, գիտեք ինչ կա, որ ինչպես բացատրեցիք, որ կարող է դառնալ, ասենք ստրես, հետո վերափոխվի դեպրեսիա, որտեվ նրանք իրար հաջորդող ստադիաներ են և խանդրան, այսինքն եթե մարդում ոչինչ չի հետաքրքրում, ոչ մի բան չի ուրախացնում, հետո խորանում է, դառնում է ստրես, ավելի խորանալով դառնում է դեպրեսիա։ Հիմա յուրաքանչյուր մարդ իհարկե ապրում է իր անցյալով, հիշում է անցյալը, հիշում է Երևանը, հիշում է փողոցները, որտեղ քայլել է, հիշում է դպրոցը, չգիտեմ, ուսումնական հաստատությունները և այլը, բայց այստեղ կարծում եմ կհամաձայնվեք, կա ուրեմն կարոտ տխուր իմաստով և կարոտ, ասենք, նոստալգիա, բառը ավելի, գիտեք, մարդու չի հիվանդացնում, ինձ թվում է, բայց կարոտը, կարոտախտը ավելի մի քիչ հիվանդագին բառեր են։ Եվ մկան մարդիկ, ովքեր դա շատ ծանր են տանում հիշելով այդ ամենը, ինչ խորհուրդ կտաք այդպիսի մարդկանց։ Տեսեք, թիվ մեկ խորհուրդը ընդհանրապես, հա, այն խորհուրդը, որը տալիս եմ բոլորին, անկախ ինչ խնդրով են դիմել և այլ, ընդհանրապես քաղաքացիներին, որոնք միգուցե չեն էլ դիմել խնդրով, դա պոզիտիվ մտածելակերպն է, այսինքն դրականի վրա միտվածություն։ Այո, հիշողությունը մենք չենք կարող ջնջել, այդպիսի հա ռետին չկա, որը ուղեղից կջնջի հիշողությունը և այլ։ Ուղղակի պետք է միտվել երևույթի դրական կողմի վրա, այսինքն եթե կա հիշողություններ, հիշել դրական պահերը, այլ ոչ թե բացական։ Ցավոք սրտի մեր ժողովրդի մեջ
չգիտեմ, տենց պապական ավանդույթ է թե ոչ, ուրիշների մոտ չգիտեմ կա թե ոչ, բայց ֆիքսացիա է գնում միշտ բացասական երևույթների։ Այսինքն, եթե կլինի դա հիշողություն, թե ցանկացած դեպք, եթե դա դրական է, մարդիկ ընդունում են, որ դա այդպես էլ պետք է լիներ։ Իսկ այն ինչ բացասական էր, վայ, վույ եւ այլն, եւ դա ֆիքսվում է մարդկանց մոտ, եւ ցանկացած պահի, երբ որ միտքը գնում է դեպի հիշողություն, միշտ հիշում այդ բացասական երևույթները։ Այդ իսկ պատճառով էլ առաջանում է ոչ թե ձեր ասած դրական նոստալգիան, այլ ավելի հիվանդագին, որը վնասում է։ Հիվանդագին կարոտախտը։ Այո, կարոտախտը։ Այո։ Իդեպ պարոն Մեհրաբյան, գիտեք ինչ, ուրեմն մարդիկ, որ ասենք էմիգրացիա են ապրում, հիմա վերցնենք, քանի որ մենք Միացյալ Նահանգներից ենք ձեզ միացել, Հայաստան աշխարհ նորից կրկնում է մեր հեռուստադիտողներին, ովքեր մեզ նոր միացան, մեր հյուրն է ուղիղ եթերում Երևանից միացել է ժեստ հոգեբանական կենտրոնի տնորեն, պարոն Արկադի Մեհրաբյանը, հոգեբան, ընտանեկան հոգեբան, ձեր զավակների հոգեբան, անհատական հոգեբան, հեռախոսի թվերը, թիվը եթերում է, կարող եք կապվել նրանց հետ եթերից հետո, և նաև Skype-ով կարող եք կապվել, նա սիրով ձեզ կփոխանցի իր գիտելիքները և օգտակար կլինի, ինչպես տարիներ շարունակ։ Եվ ասածս ինչ է, նրանք ովքեր ասենք էմիգրացիա են ապրել, հիմա գիտեք ինչ, էմիգրացիան արդեն լիովին ստրես է, ընտանիքները մասնատվում են, հիմա ոչ բոլոր անդամներն են կարողանում տեղափոխվել, փոխել, ուրեմն ապրելու տեղը, եւ այդ հայացքը միշտ բևեռած հետ մարդիկ շարունակում, ոչ այստեղ են, ոչ այնտեղ են, եւ իհարկե սա բերում է լուրջ հոգեբանական, ինձ թվում է, խանգարումների մարդկանց մոտ, որովհետև խորանում է այդ ստրեսային վիճակը, անհանգիստ վիճակը, իդեպ կարելի այստեղ անդրադառնալ նաև վախին, որովհետև վախը անտանելի փաստեր կարող է ի հայտ բերել մարդու կյանքում։ Այնուամենայնիվ Ավիցենայի հայտնի փորձը, երբ լրիվ առողջ, ուրեմն ոչխարի ձագին ինքը կապեց 4 մետրի վրա գայլի մոտ, եւ 4-րդ օրը սատկեց այդ ոչխարը, որ լրիվ առողջ չէր։ Այսինքն Ավիցենան դրանով ապացուցում է վախի ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա։ Ես կխնդրեի ձեր խոսքը, որովհետեւ այստեղ Միացյալ Նահանգներում ձեզ բավականին լավ ճանաչում են, տարբեր հեռուստացրագրերից, Հայաստան աշխարից, որ այստեղ գալիս են, եւ շատ սիրում եմ, ուզում եմ հաղորդեմ, որովհետեւ ինձ զանգում են եւ ասում են, շնորհակալություն են հայտնում այս հաղորդաշարի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն լավ, վերջից սկսեմ այդ դեպքում, մի քիչ համաձայն չեմ Ավիցենայի այդ մտքին, որովհետեւ մարդը ոչխար չի ամենայն դեպքում։ Հասկանում եմ, բայց վախը, վախից ոչ մի օրգանական խնդիր չի առաջանում մարդկանց մոտ, այդպեսի թյուր կարծիք կա իրականում, որ վախը կարող է պատճառ լինել տարբեր խնդիրների եւ այլն, բայց իրականում այդպեսի բան չկա։ Տեսեք, վախի ժամանակ արտադրվում է ադրենալին հորմոնը, ադրենալին նրա համար է, որպեսի պաշտպանի մարդուն, այսինքն այն ինչ ստեղծված է մարդուն պաշտպանելու համար չի կարող նրան վնաս տալ։ Ուղղակի եթե կա արդեն ախտահարված օրգաններ, միգուցե այդ ժամանակ արդեն ադրենալինը սկսի վնաս գործել, բայց եթե մարդը լիովին առողջ չէ, ադրենալինի արտարությունը, այդ վախը երբևիցե չի կարող հիվանդության առավելյոս մահվան պատճառ հանդիսանալ։ Ուղղակի շատ մեծ լարվածություն է առաջացնում եւ մարդու կյանքի որակն է ընկնում։ Հա, այդ վախերը կպչում մտքերը կամ նևրոզիկ դրսևորումների միակ տված վնասը, որ սարսափելի ընկնում է կյանքի որակը։ Ինչ վերաբերում է էմիգրացիայի հետ կապված ստրեսներին, բնականաբար դա շատ մեծ ստրես է օրգանիզմի համար, բայց այստեղ կարևոր է, թե անձի եսը ինչքանով է զարգացած, ինքնավստահությունը, որքանով է ինքը ադապտացվող տեսակ, որքանով է խնդիրներ հաղթահարող տեսակ։ Տեսեք, շատ հաճախ միգուցե զարմանալի կթվածես, բայց սկզբունքայնությունը, դա հոգեբանության մեջ համարվում է թույլ տեսակ, հա, թույլ հոգեկան։ Այո։ Ուժեղ հոգեկան, ուժեղ հոգեբանություն ունեցող մարդ համարվում է ճկուն սկզբունքներ ունեցող, հա, այսինքն այո, կա սկզբունք, պետք է երևա մեր եսը, սա մենք ենք, սակայն կարծր չի, որովհետև եթե կարծրես, ստրեսից ջարդվում է միանգամից։ Իսկ եթե ճկուն է, նա կարողանում է խուսանավել եւ կյանքի անթափոփոխ պայմաններին կարողանալ դիմակայել եւ հաղթահարել։
ամբողջ խնդիրը հենց մեր հայկական կարծրատիպային մտածելակերպն է, որը եղել է թե էլի ավանդական կարծրատիպային, թե նաև խորհրդային գաղափարախոսությունը, որը ևս դիրեկտիվ էր եւ կարծրատիպային, որը թույլ չէր տալիս մի քանի տարբերակների լինել։ Կար մեկ տարբերակ եւ վերջ, մածունը սևը եւ վերջ, ասենք, այսպես։ Ցավալի։ Դրա համար էլ մարդիկ, այո, դրա համար էլ մարդիկ նոր պայմաններին դժվարությամբ են ադապտացվում կամ չեն ադապտացվում, մատնվում են անգործության, հա, եւ այդ անգործությունն էլ իր հերթին վերածվում դեպրեսիայի, որովհետեւ մեր օրգանիզմը անթատ պետք է շարժման մեջ լինի, եւ ինչ-ինչ պատճառներով երբ ուղեղը մեզ գցում է անգործ վիճակի, անշարժ վիճակի մեջ, դա էլ դեպրեսիայի առաջացման պատճառը հանդիսանում։ Իսկ ինչ խորդ կտակ այդպիսի մարդկանց, գիտեք, շատերը ապրում են բա որ եթե, այսինքն այդ կասկածների մեջ, եւ նախադասությունը երբ սկսվում է բա որով եւ եթեով, դա արդեն տանում է դեպի նեգատիվը, բացասականը, եթե կա կասկածը։ Այո, երբ որ ես սկզբում ենք խոսեցինք անցյալի մասին, դա էլ ապագային միտված երևակայական մտքերն են, հանրապես գոյություն ունեն երեք տեսակի մտքեր, հա, կարևոր մտքեր, միջանկյալ մտքեր եւ երևակայական մտքեր։ Ամենա այդ երևակայությունը մարդուն տրված է նրա համար, որպեսզի նա օգտագործի դրական մտքերը, այլ ոչ թե հնարի բացասական կամ վախեցնող կամ արգելակող մտքեր։ Այո, այդ ես բոլորին սովորաբար խորհուրդ եմ տալիս բառապաշարից հանել, բա որ կարող է հանկարծ, նաեւ անինքնավստահություն հաղորդող մտքեր, հա, երևի, միգուցե, ես կփորձեմ, ես չեմ կարող եւ այլն։ Այդ արտահայտությունները թվում է թե դե բարեր են, որոնք սովորական բարեր են, բայց իրականում միտքը եւ խոսքը նո դրանք փոխկապակցված են, ավելի ճիշտ գրեթե նույն բանն են, հա, խոսքը դա մտքի վերբալ արտահայտումն է, առանց խոսք չկա միտք, առանց միտք չկա խոսք, եւ հենց խոսքի միջոցով հասկանում եմ միտքը արտահայտվել, իսկ օրգանիզմը ռեակցիա է տալիս մտքին։ Դրա համար, երբ որ նույնիսկ բարերի արտահայտման ժամանակ, երբ որ բարը արտասանում մարդը, օրգանիզմը սկսում է ռեակցիա տալ։ Այդ տեսակ այսպեսի մի հատ շատ զավեշտալի, չասեմ, բայց զվարճալի դեպք այն պրակտիկայից, այնինչ վերաբերում էր կատաստրոֆիզացիա երևույթին, հա, երբ որ մարդիկ վայ, բավոր, այլն, վայ բարը ինքը համարվում է տրիգեր, հա, այսինքն այո, բար, որից սկսում է օրգանիզմը աշխատի, որովհետեւ մենք երբ ենք վայանում, երբ որ ինչ-որ թաճ իրադարձություններ են լինում։ Եվ մի մարդ էր ինձ մոտ այցելել, որը տրամվայ բարից ինքը ընկնում էր ստրեսի մեջ, խառնվում էր իրար, որովհետեւ այդտեղ մի փոքր լեզվական խնդիր էլ կար, այսպես տրամվայ, այսպես էր արտասանում, եւ այդ վայ բարը միանգամից առաջացնում էր իր մոտ վեգետատիվ ռեակցիա, օրգանիզմը սկսում էր աշխատել։ Եվ ինքը չէր հասկանում, ասում էր, ես երբևիցե այդ տրամվայ չեմ վել նստել կամ առնչվել, որպեսզի վախենամ ու չգիտեմ ինչի։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է, շարունակենք մեր հաղորդումը, ուղղակի մի պա հեռանանք այս ստուդիայից, սիրելի ժողովուրդ, մնացեք մեզ հետ, ձեզ հետաքրքիր հարցերով եւ ձեր հարցերով կարող ենք համալրել այս եթերը, եթե ունեք ինչ-որ հարցեր, զանգահարեք մեզ եթերից հետո, դա կօգնի մեր հաղորդաշարը ավելի հետաքրքիր դարձնել ձեզ հուզող հարցերի շուրջը։ Սրտի խորը կսկիցով հայտնում ենք համայն հայությանը։ Ճակատագրի դարը հետևանքով կյանքից հեռացավ 20 տարին բոլորած Պիերսին Մուրադյանը, խորը վշտի մեջ թողնելով իր հարազատներին եւ ընկերներին։ Սկակիրներն են Մայրը եւ Հայրը, Ռիտա եւ Շավարժ Մուրադյանները, եղբայրները Քրիստա Ռաքելյանը, Էրիկ Մուրադյանը, մեծ հայրը եւ մայրը Սերոպ եւ Հելեն Ալաթանյանները, մորաքույրը Անետ Ավարտանյանը, Սելինե եւ Մեղեդին Քերին, Ալբերտ եւ Լիդա Ավարտանյանները։ Հանգուցյալի տեսակցությունը տեղի կունենա մարտի 2-ին ժամը 4-ից 7-ը, հոգեանգիստը մարտի 3-ին ժամը 1-ին, հողարկավորությունը ժամը 2-ին, Pierre Brothers Valhalla Memorial Park, 1621 Victory Boulevard, North Hollywood։ Մեր խորին ցավակցությունները հանգուցյալի ընտանիքին եւ ընկերներին։ Շարունակում ենք մեր հաղորդումը։
Կրկին ասեմ, ովքեր մեզ նոր միացան, որ մեր հյուրն է ուղիղ եթերում, Երևանից միացած ժեստ հոգեբանական կենտրոնի տնօրեն, հոգեբան Արկադի Մեհրաբյան, ընտանեկան հոգեբան, անհատական հոգեբան, ձեր զավակների հոգեբան. Իդեպ, Արկադի, ուրախալի փաստ է, որ մարդիկ այսօր, հատկապես Հայաստան աշխարհում հոգեբանի կարիք ունեն. Անպայման չի, որ մարդը ինչ-որ պրոբլեմներ ունենա, որ գնա հոգեբանի մոտ, կարծում եմ, ուղղակի հոգեբանը այն մասնագետն է, որ ունի այն համբերությունը լսելու մարդկանց և հեռացնի այն նեգատիվից, այն բացասականից, ինչի մասին դուք հիմա խոսում էիք, որովհետև այդ բացասականն է, որ խանգարում է, էներգիայի շարժում չկա օրգանիզմում, մարդիկ ավելի լրակյաց են, չեն շփվում, հիմա ձեզ մոտ եթե ընտանեկան հոգեբան եք, գալիս են մարդիկ երևի զույգերով, որպեսզի եթե մեկին հոգեկան աշխարհը շտկում եք, մյուսը մնում է նույնը, նորից կոնֆլիկտների առջև կարող են կանգնել։ Այո, ուզում էիք ասել երևի ուրախալի փաստ է, որ դիմում են հոգեբանին, ուրախալի է, այո, գիտեք ինչի, որովհետև ընտանիքներում շփում չկա, տարիք ունեն հոգեբանի, դա ավելի քան ուրախալի է։ Ես դա նշեցի, որ ուղղակի հոգեբանը լսելու հատկություն ունի, ոնց որ ընտանիքի անդամ լինի, անպայման չի մարդը պրոբլեմ ունենա, որպեսզի գնա հոգեբանի մոտ։ Առաջ Հայաստան աշխարհում մի քիչ վերաբերմունքը տարբեր էր, դեպի հոգեբան հասկացողություն էլ չկար, կար հոգեբուժ, այո, իսկ հիմա կա հոգեբան, որը լսում է մարդուն, այսինքն այն ինչ որ ընտանիքներում բացակայում է, ճիշտ հաղորդակցումը, ճիշտ արձագանքը մեկի մյուսի պրոբլեմների հանդեպ, հոգեբան այդ հնարավորությունը տալիս է, այդ առումով ասեցի ուրախալի փաստ է, որտեղ մարդիկ միշտ խուսափում էին հոգեբան հասկացողությունից։ Հա, հիմա դեռևս, որ ասեմ, լիարժեք լուծված է այդ մոտեցման խնդիրը, դեռ ոչ, բայց բավականին արդեն մարդկանց մոտ անդարձել է ընդունելի ինստիտուտ, հոգեբան ինստիտուտը, որտեղ սկսել են տարբերակել և հասկանալ, որ հոգեբանը չի զբաղվում հենց ինչ-որ հիվանդությամբ, կամ պետք է մարդը լինի հիվանդ, որպիսի դիմի հոգեբանին, այլ ընդհակառակը պետք է մինչև դա դիմել, որպիսի բանը չհասնի հիվանդության, որտեղ որ արդեն հիվանդությունը շատ ավելի դժվար է դրա լուծել կամ բուժել, քան մինչ այդ։ Ինչ վերաբերում է ընտանիքներին, այո, բնականաբար, տեսեք, բոլոր խնդիրների դեպքում, ինչպես և ընտանեկան թերապիայի դեպքում, ամենաբարդ խնդիրը մեր մոտ Հայաստանում, այդտեղ չգիտեմ ինչպես է, բայց ծայրը հետ դեպքում են գալիս, հա մինչև դա փորձում են իրենք ինքնուրույն լուծել, փորձել գտնել ինչ-որ լուծումներ իրենց, բարեկամների, հարևանների հետ միասին միգուցե, այնինչ անտեսելով այն փաստը, որ հա ցանկացած բանի համար կա մասնագետ և կարելի է մասնագետին դիմել, որը շատ ավելի կարճ և շատ ավելի անցավ կլուծի այդ հարցերը, քան միմյանց միջև նու կոնֆլիկտների հետևանքով կամ կոնֆլիկտներ առաջացնելու հետևանքով և այլ և այլ։ Այո, գիտեք, ուրեմն այսպիսի մի փաստ, այստեղ մարդիկ ճիշտ եք նկատեք, գնում են հոգեբանի մոտ և հատկապես այլ ազգերը ավելի շատ են դիմում, նրանք ավելի ինքնամփոփ կյանքով են ապրում և հոգեբանը նրանց լսում է, իսկ պրոբլեմները եթե կան շտկում է և այլն, բայց այստեղ կա մի հանգամանք, այսինքն այցելուի հոգեկան աշխարհի բարձրությունը և հոգեբան մասնագետի, չէ որ այսինքն թույլ ֆսիխիկան, այսինքն հնարավորություն չունի, ինձ թվում է, ազդելու այցելուի վրա, եթե նրանը ավելի ուժեղ է, բայց եթե ուժեղ է, ինչու է հասել միջև հոգեբանը, ինչու չի կարող ասել ինքը իր մեջ այդ ինքնախոստովանությունը անի, փորձի դուրս գալ, ինչպես դուք հաղորդման սկզբում ասացիք, որ մարդը ինքը կարող է աշխատել իր վրա։ Տեսեք, մի հատ էսպիսի բան ասեմ, որը շատ կարևոր է, ուժեղ ֆսիխիկան շատ ավելի խոցելի է լինում հոգեբանական տեսանկյունից, քան թույլ ֆսիխիկան, որովհետև թույլ ֆսիխիկան պաշտպանողական դիրք է միշտ բռնում և քիչ հարվածների է ենթարկվում, եթե այսպես ձևակերպենք, իսկ ուժեղ ֆսիխիկայով մարդը սովորաբար ավելի թողուբոհի կենտրոնում է, թե կյանքում, թե կենցաղում, թե գործնական ոլորտում, թե ընտանիքում, որը հենց հանդիսանում է, ինչքան մարդը շփման մեջ է, այդքան
ու ստրեսների քանակը այդքան ավելի շատ է։ Անույն ինֆորմացիան ինքը մեծ քանակությամբ ինֆորմացիան նույն ստրեսն է։ Եվ այստեղ էլի ասեցի, ուժեղն ու թույլը մի քիչ խիստ հարաբերական է, որովհետև եթե մեկին թվում է, որ սկզբունքայնությունը ուժեղ է, ապա ոչ, դա թույլ է։ Մարդկանց թվում է, ուժեղ որակներից համարվում է, ենթադրենք, իր խոսքը առաջ տանելը, սակայն դա ասենք բերում է բազմաթիվ բախումների, այնինչ կարելի է այլ զարտուղի ճանապարհներ եւ լուծումներ գտնել եւ այլն։ Հիմա թերապևտի հոգեբանի խնդիրը հենց գտնվել նույն դաշտում, որում որ գտնվում է, կամ նույն հարթության վրա, որում որ գտնվում է այցելում։ Եթե այդ ռապորտը չեղավ, աշխատանքը չի ստացվի։ Այսինքն այդ մասնագիտական որակներից, կարևորագույններից մեկը հենց այցելուի խոսքը, ցավը միգուցե լսելն է, որովհետև եթե նույնիսկ ինքնախոստովանություն չի արել այցելուն, գոնե արդեն եկել է ինքնախոստովանություն անելու հոգեբանի մոտ, եւ այդ ինքնախոստովանությունը արդեն թերապևտը հոգեբանը կհասցնի, եթե իհարկե լավ մասնագետ է։ Այո, եւ այդ լավ մասնագետը, սիրելի մեր հեռուստադիտող, այսօր մեր հյուրն է ուղիղ եթերում, ժեստ հոգեբանական կենտրոնի տնօրեն, պարոն Արկադի Մեհրաբյանը, ընտանեկան հոգեբան, ձեր զավակներին, եթե կարիք ունեք, դիմեք իրեն, անհատական հոգեբան։ Իդեպ, պարոն Մեհրաբյան, դուք խոսեցիք զույգերի մասին, ուժեղ ֆսիխիկայի, թույլ ֆսիխիկայի, հիմա զույգերից մեկը կարող է թույլ ֆսիխիկա ունենալ, մյուսը ուժեղ։ Եվ շատ հաճախ այդ թույլ ֆսիխիկայի զոհն է դառնում ուժեղ հոգեբանություն ունեցող զույգը, մյուս, այսինքն կեսը այդ զույգի։ Ինչ խորհուրդ կտաք, որովհետև այստեղ էլ գիտեք մի քիչ վիճելի հարցեր կան, եւ սկսեի մի 6 ժամ ձեզ հետ եթերում լինել, որտեղ շատ հետաքրքիր են այս հաղորդումները եւ հոգեբանություն իմ տարերքն է, որովհետև շատ հաճախ նրանք ոտնահարում է թույլ ֆսիխիկա ունեցողը ուժեղին, որովհետև ուժեղը, ինչպես դուք նշեցիք, ավելի կյանքով ապրող է, ավելի ստեղծող է, ավելի ինչ որ ճանապարհներ հարթող է, բայց թույլը երբ չի կարողանում, եւ հատկապես եթե թույլը տղամարդն է, այնտեղ արդեն կոնֆլիկտները շատ են շատանում։ Դե հա, ես կարծեմ անցյալ եթերի ընթացքում այո, խոսեցինք, այո, մեկը, որ թույլ կողմը տղամարդն է լինում, բայց տեսեք, ընտանիքների դեպքում կամ ու ընկերներ եւ այլ մարդիկ, որոնք միասին, հա, իրար կեսն են կազմում, այո, կարևորագույն բանը, որը պետք է արվի, ու այդտեղ արդեն էական չի լինի ուժեղ եւ թույլ ֆսիխիկան, դա նույն ուղղությամբ շարժվելն է։ Հա, սովորաբար շարժվում են սենց կամ հակառակ ուղղություններով, որը առաջացնում է խնդիրներ արդեն։ Իսկ երբ որ իրանք շարժվում նույն ուղղությամբ, միգուցե թույլը եւ ուժեղը ոչ թե միգուցե հաստատ կարող են փոխլրացնել միմյանց, եւ այն զգուշությունը, որը ունի թույլ ֆսիխիկան եւ անհրաժեշտ ուժեղ ֆսիխիկայի տեր մարդուն կօգնի, եւ այն ռիսկը կամ դուխը, հա, ոգին, որը ունի ուժեղ ֆսիխիկան, փոխանցի թույլ ֆսիխիկա ունեցողին, եւ կգան այն հարթության, որը երկուսին է անհրաժեշտ։ Բալանսի կգան, այսպես ասենք։ Այո, ասում եմ, ваши մյուստամի մյոթ պես, եթե այդ թույլ ֆսիխիկա ունեցողը ընդունի այդ սիգնալը ուժեղ ֆսիխիկա ունեցողից, այստեղ է կոնֆլիկտը լինում, որ ինչպես ասում եք, չեն ընդունում, այդ կարծրացած այդ վիճակը կա, որ չեն ընդունում, նա ճիշտ է եւ վերջ։ Եվ այստեղ ուզում եմ ես նշեմ անպայման մեր հաղորդման խորագիրը, ինքնախոստովանություն, որ եթե մարդը կարողանա այդ ինքնախոստովանությունը անի, նա կընդունի այն ամենը, որպեսզի այդ կոնֆլիկտների զերծ մնա, եւ իհարկե օգնության կգա մասնագետը, սիրելի հեռուստադիտողներ, Արկադի Մեհրաբյանը, որ այսօր մեր հյուրն է ուղիղ եթերում, մենք Skype-ով միացել ենք նրան Երևան, այնպես որ օգտվեք այս բացառիկ հնարավորությունից, քանի նա այստեղ է, ամերիկյան եթերում է, նա Երևանում է գտնվում, եւ զանգահարեք նրա հեռախոսահամարով եւ Skype-ով կապվեք, եթե ունեք հարցեր, նա սիրով կպատասխանի ձեզ հետաքրքրող եւ հուզող բոլոր հարցերին։ Իդե պարոն Մեհրաբյան, եկեք ավելի դրական նոտաներով ավարտենք այսօրվա հաղորդումը, մեկ րոպե ունենք, խոսեք հույսի մասին, որը շատ մեծ նշանակություն ունի, եթե մարդը հույսով ապրում է։
Այո, հույսը համարվում է բոլոր ժամանակները, ոչ միայն հոգեբանության, հա, ցանկացած գիտություն, նույնիսկ փիլիսոփայությունը, նույնիսկ ռազմական արվեստը, հա, այո, միակ բանը, որը համարվել է բացասական, օրինակ հոգեբանության մեջ չի դերվում բացասական դրական, ավելի շատ լինում է պիտանի կամ անպիտան, բայց հանձնվելը համարվում է միակ բացասական բան, այսինքն հույսի կորուստը բերում է այն անդառնալի հետևանքներին, որոնց մասին անգամ ես չեմ ուզում բարձրաձայնել, որ մենք դրական նոտայով ավարտենք։ Այո, այո։ Հերավորդումը, թող հույս ունենան, միշտ նայեն առաջ և գլուխները բարձր։ Երբ որ մարդը գլուխը կախում է, այդ ժամանակ հույսը ցավոք սրտի սկսում է մարել։ Այո, եւ եթե ինքնուրույն դա չեք կարողանեք, դիմեք մասնագետի, որ այսօր մեր հյուրն էր ուղիղ եթերում, պարոն Արկադի Մեհրաբյանը, ժեստ հոգեբանական կենտրոնի տնօրեն Երևանից։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս նորանոր հաջողություններ ձեզ ցանկանալով։ Մենք կհանդիպենք հաջորդ հինգշաբթի 10:30-ին, սիրելի մեր հանդիսատես։ Բարին են ձեզ։